փորձենք հասկանալ ինքը այստեղ է հիմա գտնվում։ Ես ծանուցվել եմ այս հասցեով ներկայանալու համար։ Մեզ Հիմա ես մտնեմ ներս, որովհետև շատ բանից տեղեկացված չեմ, առավոտվանից իր հետ եմ եղել, քննչական գործողություններ։ Ձեզ նախաքննական մարմնից են ասել, որ եկեք այստեղ, Ղուկասյանը այստեղ է հիմա։ Այո, ծանուցվել եմ այս հասցեով ներկայանալու։ Շտապօգնության մեքենա եկավ իր համար է։ Հավանաբար, որովհետև առավոտյան ամեն դեպքում խնդիրներ ունի, տեղին Այսինքն ինքը Պարոն այստեղ է։ Իմ տեղեկություններով այո։ Պարոն Հայրապետյան, իսկ դուք լսել եք նախաքննական մարմնի ձայնագրությունը, դա իր ձայնն էր, ինքն է կաշառք վերցրել, խոսել եք այդ Այնքանով մասով։ ինչքանով հերքում է պարոն Ղուկասյանը ամեն ինչ։ Այսինքն Նման չի ընդունում որևէ մեղադրանքը։ Նման որևէ հանգամանք պարոն Ղուկասյանը չի ընդունում։ Ավելին ասեմ, այդ նկարագրության մեծ մասը, որովհետև նկարագրում էին 24 թվական դեկտեմբեր, 25 թվական փետրվար։ Այսինքն այս իրագործ Եվս բոլորը քաղաքապետարանի աշխատողներ են։ Հավանաբար, տեղեկություններ ես չունեմ։ Ներողություն եմ խնդրում, մեկ հստակեցում։ Այսինքն Վարդան Ղուկասյանի այս գործունեության հետ կապ չունի այդ 24 բանը։ թվականին համայնքի ղեկավար չէր Վարդան Ղուկասյանը, ոչ էլ 25 թվականի փետրվարին։ ԹՊ-ի թեկնածուին կամ պաշտոնակատարին հարցրեք, ինչու է նման բաներ տեղի Բայց ունեցել։ քաղաքապետարանի ներսում չէ՞ այդ ձայնագրությունը արված։ 6-7 դրվագից մեկն է վերաբերվում Վարդան Ղուկասյանի պաշտոնավարման ընթացքին։ Այս ամենը պայմանավորում եք Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությամբ, որ ըստ էության թյուրիմացաբար է Վարդան Ղուկասյանը թույլ տրվել Գյումրու քաղաքապետ եւ դա պետք է շտկվի, առանձին ԿՊԱ-ականներ ասում էին թող ճամպրուկները հավաքի։ Մի քանի օր առաջ ես նշեցի, որ սկսվել է Անդրոնյուս վարչապետի հայտարարության իրականացման գործընթացը։ Այն է հեռացնել քաղաքական եւ հանրային դաշտից։ Քաղաքական դաշտից հեռացնելը այսպիսի մեթոդներով հնարավոր է, իսկ հանրային դաշտից հեռացնելը հնարավոր է Աստվածչանի ֆիզիկապես ոչնչացնելով, որի հետ կապված մենք հանցագործության հաղորդում ենք ներկայացրել քննչական մարմիններին, բայց գտել են, որ դա քննարկման ենթակա չէ։ Եվս բոլորը քաղաքապետարանի աշխատողներ են։ Հավանաբար, տեղեկություններ ես չունեմ։ Ներողություն եմ խնդրում, մեկ հստակեցում։ Այսինքն Վարդան Ղուկասյանի այս գործունեության հետ կապ չունի այդ 24 բանը։ թվականին համայնքի ղեկավար չէր Վարդան Ղուկասյանը, ոչ էլ 25 թվականի փետրվարին։ ԹՊ-ի թեկնածուին կամ պաշտոնակատարին հարցրեք, ինչու է նման բաներ տեղի Բայց ունեցել։ քաղաքապետարանի ներսում չէ՞ այդ ձայնագրությունը արված։ 6-7 դրվագից մեկն է վերաբերվում Վարդան Ղուկասյանի պաշտոնավարման ընթացքին։ Այս ամենը պայմանավորում եք Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությամբ, որ ըստ էության թյուրիմացաբար է Վարդան Ղուկասյանը թույլ տրվել Գյումրու քաղաքապետ եւ դա պետք է շտկվի, առանձին ԿՊԱ-ականներ ասում էին թող ճամպրուկները հավաքի։ Մի քանի օր առաջ ես նշեցի, որ սկսվել է Անդրոնյուս վարչապետի հայտարարության իրականացման գործընթացը։ Այն է հեռացնել քաղաքական եւ հանրային դաշտից։ Քաղաքական դաշտից հեռացնելը այսպիսի մեթոդներով հնարավոր է, իսկ հանրային դաշտից հեռացնելը հնարավոր է Աստվածչանի ֆիզիկապես ոչնչացնելով, որի հետ կապված մենք հանցագործության հաղորդում ենք ներկայացրել քննչական մարմիններին, բայց գտել են, որ դա քննարկման ենթակա չէ։